Իշխող կուսակցության գրասենյակում իմ քայլը խմբակցության նիստն է։ Մինչև մեկնարկը ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը լրագրողների խնդրանքով մեկնաբանում է իր մտերիմ Արթուր Վանեցյանի հրաժարականի տեքստը։ Այս ամբողջ ընթացքում ես որևիցե խոսակցության կամ բովանդակության տեղյակ չեմ եղել, թե վարչապետի կողմից, թե պարոն Վանեցյանի կողմից իր գործից ելնելով։ Եվ որևիցե բան հիմա չեմ կարող դրա հետ կապված ասեմ, եւ չեմ էլ ուզում ընդհանրապես ասեմ, եւ չեմ էլ ուզում գնահատական տալ, որովհետեւ իմ համար մի կողմից իմ ընկերն է, եւ մյուս կողմից իմ երկրի ղեկավարն է, իմ քաղաքական առաջնորդը։ Մոտ 2 ժամ տևած նիստից հետո խմբակցության ղեկավարը ներկայացրեց քննարկման արդյունքները։ Առաջինը վերաբերում էր Բարգավաճ Հայաստան խմբակցության ամուլ սարի հարցով քննի չանձնաժողովի ստեղծելու նախաձեռնությանը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից ներկայացված առաջարկը քննի չանձնաժողով ստեղծելու վերաբերյալ, որի կապակցությամբ իմ քայլը խմբակցությունը որոշեց, որ տարածքային կառավարման հանձնաժողովի իմ քայլը խմբակցության պատգամավորները կքննարկեն Բարգավաճ Հայաստան խմբակցության հետ առաջարկող տեքստը, կհստակեցնեն այն, ավելի կհստակեցնեն, և դրանից հետո իմ քայլը խմբակցությունը կմիանա քննի չանձնաժողով ստեղծելու առաջարկին։ Փակ դռների հետևում անցկացված քննարկման գլխավոր թեման սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակն էր, ինչ որոշման է հանգել իշխող ուժը։ Խմբակցությունը որոշեց, որ սահմանադրական դատարանի նույնիսկ դատավոր անդամներից մեկի նկատմամբ սկսել գործընթաց լիազորություններ դադարեցնելու վերաբերյալ։ Այո, խոսքը Հրաշ Թովմասյանի մասին է։ Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը ներկայացրեց Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու իրավական հիմքերը։ Սահմանադրական դատարանի անդամի լիազորությունների դադարեցման հիմքերից մեկը իական կարգապահական խախտումն է, եւ այս գործընթացը կարող է նախաձեռնել ազգային ժողովի խմբակցությունը դիմելով ազգային ժողովին համապատասխան որոշման նախագծով, որի շրջանակներում ազգային ժողովը քննելով հարցը գաղտնի քվեարկությամբ 3/5-րդով որոշում է կայացնում դիմել սահմանադրական դատարանին։ Վլադիմիր Վարդանյանը նշեց, որ մասնավորապես չեն քննարկվել Վահե Գրիգորյանի դիմումները, դրանց ընդհանրապես անդրադարձ չի եղել։ Մյուս հիմքը վերաբերվում է Հրայր Թովմասյանի եւ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Արամ Օրբելյանի քավոր սանիկական կապին։ Պարոն Թովմասյան եւ պարոն Օրբելյանը սրա մասին տեղեկացել են, որ նրանք գտնում են քավոր սանիկ հարաբերությունների մեջ, բայց սա չի հիմքը իհարկե, նաեւ իրենց փոխհարաբերությունների բնույթն է, եւ Արամ Օրբելյանի մի շարք հայտարարությունները, որ գործեր իրանք ուղարկելու են սահմանադրական դատարանային պարագայում, երբ որ գործերը քննվում են ընդհանուր իրավաշխության դատարաններում։ Ի վերջո վերջնական որոշումը կայացնելու է սահմանադրական դատարանը։ Վաչիկ Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։